هاريلي سيرلينر ايسور جيراغي 28 سبتمبر 2014 اراوديان ديروناغان اغوتكوف گسگسينك هيسوساين امريكاي اريفمديان تيمي ازگاين اراچنورتاراني يگهغيتين هايگاغان جيراكنوريا گروناغان زراكير Ծառակելական եկեղեցու դոնացույցին համաձայն այսօր Վարակա Սուրբ Խաչի դոնն է։ Այժմ ունգնդրենք Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվներեն արժանապատիվ Տերարդակ Քահանա Դեմիրճյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը։ Անհոր եւ որդվո եւ հոգուին սրբո ամեն։ Սիրելի հավատացյալներ, Խաչվերացի 4-րդ երկրորդ գիրագին դոնն է հայու Խաչին, Վարակա Սուրբ Խաչին, որում պատմականը կապված է հայոց աշխարհի Վասպուրագանի Վանաշրջանի մեջ գտնվող Վարակա լեռան հետ։ Ըստ պատմապան հայրերուն 660 թվականին Վարակա լեռան վրա հրաշքով գահայտնվի լուսեղեն 12 սյուներ։ Մենակիած ճգնավոր թոթիկ իր հետ առնելով Հովել անով աշակերտը գհետևին լույսին, որ կտեղափոխվի ու կհանգչելու Վարակա վանքի Սուրբ Սեղանի վրա, վերածվելով Սուրբ Խաչի։ Ըստ ավանդության Սուրբ Հրիպսիմե գույսին պատկանող խաչն էր ան, որ դիրոջ խաչապայտի մասունքեն պատրաստված գգրեր իր վրա։ Երբ Քանյանյանց գույսերու հետ հալածական անգահասնի Հայաստան, զայն գբահե Վարակա լեռան վրա գտնվող ժայրափոր քարայրներեն մեգուն մեջ։ Ուհավասիկ հրաշքով գհայտնվի այդ խաչը և այնպիսի ժամանակաշրջանի մեջ, երբ հայ ժողովուրդը արաբական հարցագումներու պատճառած ավերներու եւ զոհերու պատճառով քաղաքական դակնաբալից ճգնաժամ գաբրեր ու այնքան մեծ գարիք ուներ խաչի զորության եւ խաչյալի օգնության։ Խաչը Քրիստոսի հարութենեն յետք պատմության խորերեն ստացած իմաստով միշտ ալ եղած է քրիստոնեության հոմանիշ։ Ինչպես որ երգրիմը թրոշը ցույց կտա բեդությունը եւ իր ժողովրդին հպատակությունը այդ պատկան երգին, նույնպես ալ խաչը ցույց կտա Քրիստոսի հոգևոր բեդությունը եկեղեցին եւ քրիստոնյա հավատացյալներուն պատկանելիությունը Քրիստոսին։ Քրիստոս խաչի վրա գդարեց իր փրկագործությունը, որ կշարունակվի եկեղեցին միջոցով, որ կհրավիրե հոգիները փրկության առաջնորդելու։ Թեև այդ փրկությունը միշտ Սուրբ Հոգի Աստծո միջամտությամբ տեղի ունենա, սակայն այդ կործաթությունը գիրակործվի եկեղեցի հայտատած միջոցներով, այսինքն ապաշխարանքի և Սուրբ Հաղորդության խորհուրդներու մատակարարությամբ։
Հետևաբար մեր Տիրոջ եւ Փրկչին Հիսուս Քրիստոսին եւ իր եկեղեցին միությունը անկախելիորեն կապված են իրար հետ եւ փրկության միջոցներ են։ Սիրի հավատացյալներ, խաչը խաչյալով է, որ արժևորվեցավ։ Հետևաբար մահվան արհավիրքը արդահայտող խաչը Տիրոջ արյան հեղումով իր վրա նվիրակործվեցավ, սրբացավ ու դարձավ հավիտենական կյանք պարգևող մարդացյալ Աստծո մարմնավոր ներկայությունը հուշող նյութեղեն մարմին։ Ահա թե ինչու մեր բոլոր եկեղեցիներում քմպետները բսակված են խաչով։ Այս իսկ իմաստով մեզ հայ ժողովրդից գոչած են խաչապաշտ ժողովուրդ, խաչին վրա միշտ խաչյալ Քրիստոսը տեսնող ժողովուրդ, խաչի զորության հավատացող ժողովուրդ, խաչին ջամփային քալող եւ խաչյալին հետևող ժողովուրդ։ Արդարև, աթամանթագուր, ոսկեղեն, բղնցյա, փայտյա, որևէ մեկ խաչ արժեք չի ներգայացներ ինքնին, եթե երբեք իր վրա խաչյալ Քրիստոսը տեսնելու հոգևոր աչքերը չունենանք մենք։ Խաչին իսկական արժեքը գգայանա զայն հոգևոր աչքերով տիրելու եւ իր վրա մեր փրկության համար մեզի հավիտենական կյանք բարգեւելու համար խաչյալ Հիսուսը տեսնելու մեջ։ Պատմությունը վկա, թե ինչպիսի հրաշքով 351 թվականին հոգեկալուստին օրը քոքոթային մինչև ցիթենիած լեր մայիսի 7-ի առավոտյան ժամը 3-ին արևի նման փայլատակեց, շողարցագեց խաչը երևցավ Երուսաղեմի երկնամը գամարին վրա։ Այս հրաշքով Աստված փափակեցավ, որ մենք ոչ միայն երկրի վրա, այլ նաև երկնքի մեջ տարածքին տեսնենք խաչը եւ մեր խաչի ջամփան ընդրենք։ Պատմությունը վկա, թե ինչպես մեզն Կոստանդիանոսի մայրը հեղինե Թակուհին 326 թվականին գնաց Երուսաղեմ, նպատակ ունենալով Տիրոջ խաչապայդը գտնել եւ ի վերջո երկարաձև փնդուրդուկների հետ հաջողեցավ գտնել զայն, թուրս բերելով աղբյուսեն, որ հրյաները նետած էին որպես արհամարանք եւ վարգապետում Քրիստոսի Աստվածության, քանզի չհաջողեցան սպանել խաղաղության իշխանը, քանզի այդ խաչապայտը նոր կյանք ուղիմը բացած էր մարդկության առջև։ Պատմությունը վկա, որ բարսիկ զորքերու կողմից քերեվարված խաչապայտը ազատագրելու համար մեծ պատերազմներ մղված են, մասնակցությամբ նաև հայ գումարդակներու, զինվորներու, մինչև որ ազատագրած եւ վերաթարուցած են զայն Երուսաղեմ։ Աստվածաշունչը վկա, որ Մոզես Արաքյալ գխոստովանի խաչի հանդեպ իր ունեցած ծայրակույն աստիճանի սիրո մասին ասելով. Քալով ինձի, քավլիցի, որ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի խաչեն զատ, ուրիշ բանով բարձենամ, այդ խաչի միջոցով աշխարը մեռած է այլևս ինձի համար, ինչպես որ ես ալ մեռած եմ այս աշխարին համար։ Հետևաբար չարաչար գսխալին եւ որքան խղճալի պիտի համարենք անոնք, որոնք կհավագնին գարձել, թե խաչը հատուկ արժեք չի ներկայացներ։ Նմանադիպ գարձիկներ ունեցողներ նույնպես կվերապերին նաև Սուրբ Գույս Մարիամ Աստվածածի նկատմամբ, չանալով նվաստացնել Աստծո ընդրյալ աղինին վարգը, հավասարեցնելով զայն հասարակ սովորական գնգան մագարտագին։ Եթե երբեք Աստված ընդրած է, մենք իրավունք չունենք մերժելու, անդեսելու կամ նվաստացնելու զայն։ Նույնպես Խաչի բարական սիրներ, եթե Աստված ինք նախադեսած էր, նախասահմանած էր մարդուն փրկությունը իրակորձել իր միածին որդին զոհաբերումով, խաչապայդին վրա անոր արյան հեղումով, մենք իրավունք չունենք մենք մեղքերուն համար խաչին վրա խաչյալը չտեսնել, թեգուզ հիմա մարմնապես երկինք համբարձածի անդերը։ Գիշեք Պետրոս Արաքյալի դեսիլքը Կորնելիոսի տուն այցելելը առաջ հիշված Քորսկ Արաքելոցի մեջ 11-րդ գլխու 5-11-րդ համարներու մեջ, թե անդեսավ երկինքեն իջած մեծ զրարմը, ուրգային զանազան գենթանիներ եւ Աստծո ցայնը լսվեցավ, ասելով իրեն մորթ է եւ գեր։ Իսկ Պետրոս պատասխանեց. Քավլիցի, որ այդպիսի բան անեմ եւ միղծ գենթանյութ եմ։ Աստված 3 անգամ հրամայեց եւ Պետրոս մերժեց։ Ի վերջո դեր սկսածու զինգ ասելով.
այն ինչ որ Աստված իբրև մաքուր գնձայ է, թուն իրավունք չունիս մերժելու, միղծ համարելու։ Հետևաբար սիրելի հավատացյալ քույրեր եւ եղբայրներ, զգուշ լինենք մեր հոգեոր մտածումներուն մեջ, աշխարհիկ չափանիշները թող չքերազանցեն հոգեոր չափանիշները, նույնիսկ մեր գործած միղծը եւ Աստված ընդրած ու մաքուր համարած է, մենք զմեզ իրավունք չդանք այլ փածադրություններ դալու եւ արարգություններ ընելու։ Սիրելիներ, եկեք այսօր միասնապար հոգևոր թրիչկով փարսանանք Վարակասուրբ Լերը, ձուգինքանք դիրոջ խաչին առջև ու խնդրենք, որ խաչի զորքյամբ առավել հաստատ պահե մեզ մեր հավատքի մեջ, սրբե ու մաքրե մեր հոգիները, որպեսզի հավատարմությամբ շարունակենք մեր կյանքի երթը եւ ուղին։ Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգուին Սրբո, ամեն։ Այժմ եմ ինչ եմ ավիդյանս
Հավիդենից ամեն հավաքում Zikez vayle par gishkanutyun ye badiv ayshm ye mish ye avidyan savdenits amen em takavor yats vaye chutyun usketsa Yeah.
եւ մարդասերս հասված քոլով եւ քեզ վայելե պարիշանքն եւ բադի այժմ եւ միշտ ավդյան սարդենից ամեն Գահաղորդենք լուրեր ազգային առաջնորդարանի կորձունեյութենեն։ Անցյալ շապատա ըզգիսպին հայ ժողովուրդը խոր ընդվզումով ու ցավով իմացավ, թե Սուրյո դերձոր քաղաքին մեջ մոտավորապես 25 տարի առաջ գանկնած նահատակած հուշահամալիրը 21 սեպտեմբերին ագանահարված է ծայրահեղական գրոնամոլներու կողմէ ու անթարմանելի վնասներու ենթարկված է։ Հուշահամալիրը գբարփագէ սրբոց նահատակած մատուրը, նահատակած թանգարանը եւ հուշագոթողներ։ Մեր փյուրավոր նահատակներուն հիշադակը ոդնագող այս ոճրային արարքը անոր հեղինակն ու յեդին կանգնողները թադաբարդումի փուրն ալիք մը բարձրացուցին հայկական թե միջազգային շրջանակներու մոտ։ Թադաբարդումի արդահայտություններ ունեցան երկու վեհապար հայրապետները՝ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյան, pedagogan ու քաղաքական թեմքեր, ամերիկացի եւ այլ պաշտոնական անձնավորություններ։ Նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ Արաչին Կաթողիկոսի Թադաբարդումի խոսքը կուտանք Կաթողիկոսարանի լուրերու բաժինով։ Դերձորի մեջ ցեղասպանության 100-ամյակի նախորիակին գադարված այս խափանարարական արարքը թադաբարդեց նաև թեմիս Փարեխնամ առաջնորդ Փարսաշնոր Դերմուշե Արքեպիսկոպոս Մարդիրոսյան։ Ցեղասպանության զոհ կացած մեր նահատակներուն հիշադակն ու անոնց գդագին հանցնառությունը ոչ մեկ ցևով գրնան աղարդիլ ու դգարանալ դերձորի նահատակած մադրան ագանահարման թեպքին հետևանքով։ Նման ոճային ու փարփարոս արարքները մեզ առավել եւս կամրաբնթեն, որբեսի արդնությամբ շարունակենք պահանջադիրության երթը եւ ցեղասպանության 100-ամյակը վերածենք մեր արդար թադի գենսակորձման պատմական հանքրվանին, հայտարարեց առաջնորդ Սրբազանը, ընդգծելով, որ մեր նահատակներուն հիշադակը վար բահող եւ հայության պահանջադիրությունը խորհրդանշող գոթողներ ու մեր թարավոր մշակույթի արդահայտությունները առաջին անգամ չէ, որ ոճրային ու խափանարարական արարքներու զոհ կերտան։ Անցյալին Մեծիդան Գիլիգիո Կաթողիկոսության Սուրբ Աստվածածին Վանքին Գողքին Բիկֆայայի մեջ կանգնած նահատակած հուշարձանը եւս զոհ կացած էր ռմբային ոճրափորձիմը, սակայն այսօր Անիկա վերանորոգված է ու երգինք կսլա պահանջադեր հայության փրունցքներուն պես։ Առաջնորդ Սրբազանը նկատել դվավ, որ մոլերանտ գրոնամոլներու գողմը կործադրված այս ոճրի նիետին, անգասկաց, որ կգանքնի հայության թշնամին ու մեր արդար սպասումն է, որ այս ու նմանօրինակ ոճիրներ իրենց թիմած միայն թադաբարդումի խոսքեր չգտնեն, այլ մանավանդ արդարությունը հաղթանագե կործնաբես։ Գշարունակենք լուրերու հաղորդումը։ Այսօր գիրագի թեմիս Փարեխնամ առաջնորդ Սրբազանը բիդի հանդիսաբեդե Ֆրեզնոյի Սուրբ Երորդություն Մայր Եկեղեցվո Սուրբ Պատարագի արարողության եւ բիդի փոխանցե օրվան խորուրդը վերառնող պատգամը։ Սուրբ Պատարագեն յետք եւ հայ դարեցներու դարվան արիթով Եկեղեցվո հոգապարծության նախաձեռնությամբ Եկեղեցվո քրիստոնեական դասյարակության հանձնախումբը կազմակերպած է ծերնարգմը բադվելու համար Խաղուտի 70 տարիքը ամփոփացած դարեցները։ Ցերնարգը գվայել է առաջնորդ Սրբազան հոր նախակահությունն ու ներկայությունը եւ դեղի պիտի ունենա եկեղեցվո սրահին մեջ։ Պաշտոնական հայդակրին պիտի հաջորդե քեղարվեստական ծրագիրը։ Ձանոթ է, որ նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ Արաչին Կաթողիկոս Մեծիդան Ընգիլիգիո 2014 տարին հրճագած է հայ դարեցներու դարի։ Առաջնորդ Սրբազանը 5-7-25 սեպտեմբերի գեսորին ազգային առաջնորդարանին մեջ ընդունեց այցելությունը Հայաստանի պաշտպանության նախարար Զորավար Սեյրան Օհանյանի դիգնոջ Ռուզան Օհանյանի, որ Լոս Անջելես ժամանած է հայ բժիշկներու ինտերակցիան գազմագերված միջազգային համակումարին առիթով։ Դիգին Օհանյանի գնգերանային անոր հյուրընկալները դերև դիգին դոկտոր Վարդգես եւ Մերին Աջարյանները։ Հանդիպումին ներկա եղավ հոմի նվիրյալ ծառայողներեն Դիգին Ժասիկ Ժարահյան եւ ազգային առաջնորդարանի Դիգնաց Օժանթակ Մարմնի Ադենաբեդուհի Դիգին Ծովիկ Զելտյանն ու անդամ Դիգին Ալվարդ Փարսեղյանը։
Փոխադարձ ցանոթացում է իդ քանդիբումը զարգացավ մդերմիկ զրույցով գլխավորությամբ կետրոնանալով Հայաստանի ու Արցախի այժմ իրավիճակին սահմանային իրաթարցության ցուանոց մե փխող գարիկներու վրա ազնիվ հյուրը խոսեցավ հայկական բանակի հայրենասիրական ու պաշտպանական առաքելության մասին մասնավորապես կետրոնանալով սահմանները պաշտպանող մերկաչարի զինվորներուն զոհաբերություններուն վրա Զրույցի ընթացքում նշվեցավ, որ բանակը ընդհանրապես իսկ սահմանային վտանգավոր թիրքերը պաշտպանող քաչարի զինվորները մասնավորապես գարիկը ունին ամեն տեսակի զորակցության։ Տիգին Օհանյան հուշանվերմը բերած էր առաջնորդ սրբազանին զինված ուժերու զորավար Անտրանիկ մեդալը։ Առաջնորդ սրբազանը փոխադարձաբար հարկելի հյուրին հանձնեց հուշանվերներ միաժամանակ բարիգեցություն և հաջողություն մաղթելով անոր։ Անցյալ շաբաթվա վերջին քաղուցիս մեջ տեղի ունեցավ երկու յուրահատուկ համերգներ։ Շաբաթ 20 սեպտեմբերի երեկոյան լարկ երաժշտական ընկերակցությունը կազմակերպած էր դասական երաժշտության համերգը կորձակցությամբ ծանոթ արվեստագետ երգիչ Սերժ Թանկյանի Պասադինայի ամբասադոր օդիտորիումին մեջ։ Համերգը մաս կգազմեր ցեղասպանության 100-ամյակին նվիրված լարկի ծերնարկներու շարքին։ Հանուն առաջնորդ սրբազան հոր հոգեշնոր Դերբողոս Ափեղա Թինգչյան եւ Քրեսանտա Հովիդի Հայաստանի ցարակելական եկեղեցվո հոգևոր հովիվ Արժանապատիվ Դերղևոնդ Քահանա Քիրազյան ներկա եղան Լարքի գազմագերբած համերգին։ Ներկային նաեւ ազգային վարչության Ադենաբեթ Տիարվահե Հովագիմյան եւ անդամ դոկտոր Նավասարդ Քազազյան։ Իսկ գիրակի 21 սեպտեմբերին Լոս Անջելեսի Colburn School Zipper Holly Match տեղի ունեցավ երաժշտական համերգը նվիրված վաստակաշատ հանկուցյալ խմբավար Արամ Ղարապետյանի հիշադակին։ Առաջնորդ սրբազանը անցամբ ներկա գտնվեցավ Արամ Ղարապետյանի հիշադակին նվիրված համերգին։ Երկու համերգներն ալ դպավորիչ էին եւ արժանացան արվեստագետներու քնահադանքին։ Լիբանանի արդակին քորձոց նախարար Մեծարքո Ժեբրան Բասիլի եւ Դիգնոջ Շանտալի Լոս Անջելես այցելության առիթով Լիբանանի գլխավոր հիբադոս Դիարջոնի Իբրահիմ եւ Դիգինը Մայա Իբադիվ Լիբանանի Թիվանակիտության Բեդին պաշտոնական ընդունելությունը կազմակերպած էին ուրբաթ 19 սեպտեմբերի երեկոյան Լոս Անջելեսի Hyatt Regency Century Plaza-ին մեջ։ Ընթարաչելով գլխավոր հյուբադոսի հրավերին, առաջնորդ սրբազանը ներկա եղավ ծերնարգին եւ իր օրտնությունն ու բարեմաղթությունները փոխանցեց հարկելի հյուրին։ Առաջնորդ սրբազան հոր գնգերանար հոգեշնոր Դերբողոս Ափեղա Թինգչյան։ Ընդունելության հաջորդեց ողջույնի խոսքերու փոխանակման բահմը, որուն ավարտին ներկաները Լիբանանի գաբակցությամբ իրենց հարցումներն ու մտահոգությունները փոխանցեցին բարոն նախագահին։ Ավելի ուշ ազգային բարերար Դեր եւ Դիգին Հերի եւ Շերիլ Նաջարյան ամոլը Իբադիվ հյուր նախարարին պաշտոնական ընտրիկը հյուրընկալեց Բևերլի Հիլզի Փենինսուլա Բանթոգին մեջ։ Առաջնորդ սրբազան հայրն ու ազգային կորձիչներ ներկա եղան ընտրիկին։ Փոխանակվեցան ողջույնի պաշտոնական խոսքեր։ Հաջորդ օրը շաբաթ 20 սեպտեմբերին Լիբանանի արդակին կորձոց նախարարն ու գլխավոր հյուբադոսը մեկնեցան Լաս Վեգաս։ Այցելելու Սուրբ Շարբել Մարոնի եկեղեցվո ձխական համայնքը։ Անոնք արիթու ունեցան այցելելու նաև թեմի Սուրբ Կարապետ եկեղեցին եւ մշակութային գետրոնը։ Հարկելի հյուրերը թիմավորվեցան հոգևոր հովիվին Արժանապատիվ Դեր Արսեն Քահանա Կասպարյանի ձխական հանցնախումբի շենքի հանցնախումբի եւ քույր գազմագերբություններու անդամներու գողմե։ Դեր հոր աղոտկեն իդ եկեղեցվո շինության մասին հագիշ պատմական մփոխանցվեցավ հյուրերուն, ապա անոնք ուվեցան շրջափակ, ուր հոմենտմենի սկաուտները բադվի կանգնած էին։ Առաջին անգամը լալով եկեղեցվո շրջափակի մեջ ծածանեցավ լիբանանյան թրոշը։ Քայլերկներու երկեցողութենեն իդ հյուրերը արիթ ունեցան այցելելու մշակույթային գետրոնի բաժանմունքները, ապա հյուրասիրվեցան Քուջաքյան սրահին մեջ։ Դիարադրուշան Արմենիան Փարիկալուստի խոսք արդասանելով ներգայացուց ներգա ազգայինները խոսկարավ Լիբանանի գլխավոր հյուբադոսը, որ ողջույնի արդահայտությունները յետ հրավիրեց նախարար Բասիլը արդասանելու իր սրտի խոսքը։
Հյուրնախարարը ողջունեց ներկաները, քահանագությամբ արդահայտվեցավ այն իրողության մասին, որ անոնք կպահպանեն իրենց ազգային ինքնությունը, հավադարիմ են պատմության ու ավանդներուն, կսորվին իրենց մայրենի լեզուն, ուր որալ գտնվին։ Աննկատել դվա, որ հայության թիմակրաված ողբերգությունները մղած են միասնության, պատկանելիության, հավատարմության և արևելքի ժողովուրդներուն հետ ճակատագրակցության։ Հետևեցավ հարց-պատասխանի պահմը, որուն ավարտին պարոն նախարարին և պարոն Հյուբադոսին փոխանցվեցան խաչքարեր, որպես հիշատակ իրենց այցելության։ Գշարունակենք լուրերու հաղորդումը։ 5-7-18 սեպտեմբերին առաջնորդ Սրբազանը ընդունեց Հայ Ավետարանչական Ընկերակցության Արևմտյան Միացյալ Նահանգներու Քրասենյակի գործադիր վարիչ տնորեն Դիարլևոն Ֆիլյանն ու Հայկազյան համալսարանի հոգապարծության և թեմիս ազգային վարժարաններու խնամակալմարնի անդամ դոկտոր Հասմիկ Բարանը։ Հյուրերը առաջնորդ Սրբազան հայրը դեղյակ պահեցին Հայ Ավետարանչական Ընկերակցության և Հայկազյան համալսարանի ներկա գործունեությանց մասին, որոնց գարկին միասնապար իրագործելի ճաշկերույթը, որտեղի պիտի ունենա նոյեմբեր 15-ին, որուն հրավիրեցին առաջնորդ Սրբազան հայրը։ Առաջնորդ Սրբազանն ու հյուրերը նաև զրույց ունեցան հայկական վարժարաններու և հայ երդասարտության դաստիարակության մասին։ 5-7-18 սեպտեմբերին Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվո հոգապարծությունը հանքանագային ծերնարկ մգազմակերպած էր քնահատելու և երախտագիտություն արդահայտելու համար այն փարերարներուն ու փարեկամներուն, որոնք այս տարի լիապուրն նվիրատվություններով մասնագից եղան եկեղեցվո փարեզարդման ու փարեփոխություններու աշխատանքներուն։ Ճաշկերույթի բնույթով ծերնարգը տեղի ունեցավ Գլենդելի Ֆենիսիա ճաշարանին մեջ ներկայությամբ և հովանավորությամբ թեմիս Փարեխնամ առաջնորդ Սրբազանին, ներկային ազգային վարչության ադենաբեդ Դիարվահե Հովագիմյան, հոհիտագետրոնական կոմիտեի ներկայացուցիչ դոկտոր Վիգեն Հովսեփյան, Գլենդելի քաղաքապետ Յարզարեհ Սինանյան, քաղաքապետարանի քարտուղար Դիար Արդաշես Քասախյան, եկեղեցվո փարերարներ ու փարեկամներ։ Եկեղեցվո հոգապարծության և գազմագերբիչ հանցնախումբի անդամներեն Դիար Արաշաբանյան, Փարի Կալուստի խոսք արդասանեց և հագիրջ գերբով անդրադարձավ ծերնարգի նպատակին ու կարևորության, ապա հեմ հրավիրեց հանդիսավարը Գլենդել քաղաքապետարանի քարտուղար Դիար Արդաշես Քասախյանը, որ ծերնհասորեն կատարեց իր պարտականությունը։ Սրդի խոսք արդասանեց Գլենդելի քաղաքապետ Յարզարեհ Սինանյան։ Պարզապես ուզում եմ բոլորիդ ասել բարի գալուստ Գլենդել, այն մարդկանց, որոնք Գլենդելում են բնակվում, շատ ուրախ եմ, որ Գլենդելում եք և նորից բարի գալուստ Ֆենիսիա այդ դեպքում։ Ընդհանրապես ուզում եմ ձեզ որպես բարեպաշտ հավատացյալների, լավ հայ մարդկանց և մեր հյուրերի շնորհակալությունս հայտնել, որ հնարավոր եք դարձնում Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու գործունեությունը մեր քաղաքում, հնարավոր եք դարձնում են բոլոր ծրագրերը, որոնք գործում են եկեղեցու հովանու ներքո, և հնարավոր եք դարձնում, որպեսզի մենք բոլորս ունենանք հոգևոր սնունդ։ Շնորհակալության խոսք արդասանեց հոգապարծության ադենապետ Յարգարո Էշկյան։ Մեզ համար մեծ ուրախություն է տեսնել մեր բարերարները հավաքված մեկտեղ Սուրբ Գործի համար, ինչպես որ գրտնություն չեմ ուզերնել արդին մեր դերհայրները արդեն բացադրեցին, բայց մեր գործը կշարունակվի, տրամահավաքը պիտի շարունակվի, մեր տրամահավաքի գործը 3 բաժիններ ունի, առաջին բաժինը գրնամսել կրետե ավարտած ենք գումարի իմաստով, երկրորդ բաժինը դեր որոշ պետք ունի գումարներու, որ ավարտենք, ինչպես որոսյաս աշխատանքը պիտի շարունակվի, և շատ երախտաբար դեմ մեր անձնախումբին ադ իմաստով, որ երբեք չէ պատահած, որ այս հավաքված գումարներուն 35% մեր անձնախումբի անդամներուն կողմէ հավաքված է, կարծեմ ծափարությունը կարժեն։ (Խոսք)
անգամ եւս շնորհակալություն Վարսկերնիդ կդար եւ շուտով նորեն կհանդիպենք եւ նաեւ ցեզ մեկը խնդրենք որ հաջորդող ամիսներուն այցելեք եկեղեցի եւ դեսնեք ձեր նվիրադություններու արդյունքը եւ դեսնեք որ որքան ձեր նվիրադությունները կարեւոր էր եւ իր դեղին հասած է Ընտրիկի բահաջողացուց Դիար Լևոն Անդրեասյան ծերնաթաշնագի վրա նվակելով Հանդիսավարը ապապեմ հրավիրեց հոհիտագետրոնական կոմիտեի ներկայացուցիչ դոկտոր Վիգեն Հովսեփյանը փոխանցելու համար իր սրտի խոսքը։ Գմտածեի, որ բացի անգ է, որ այս եկեղեցին եղած է մեր ժողովրդի համայնքի հոգևոր գարիքները հոգացող գարույց եւ գազմագերբություն, նաեւ եղած է ասկիդուն ասկային դուն Ուզեմ վարսկը գդարսել բոլոր վարչականներուն ներգայի եւ անցյալի որոնք իրենց թե լուման թե ժամանակը թե քրդինքը թրած են այս խորձին հարկանքս բոլոր անոնց որոնք եկան ու անցան եւ նաեւ ներգայի վարչականներուն հանցախումբի անդամներուն Ցերվարց կգադար իսկապես որ հերոսական կորձ է ցեր գադարածը վարց կգադար բոլոր բարերարներուն եւ աչքի սարչեւ գդողանցեն բոլոր անոնք որոնք այս ներգա գարույցի գլխավոր բարերարները եղած են եւ բնականաբար ծխականներուն որոնք հավադարմ ապար գուքան գաջախեն եկեղեցի իրենց հոգեվոր գարիքները փավարարելու Եվ բնականաբար շենցնելու այն ինչ որ միայն գարույց չէ։ Գարզեմ արդին էր իր խոսքի մեջ ասավ, որ եկեղեցին միայն գարույց չէ, եւ եթե փող գրնամ առնել Արամ Վեապարի խոսքերը, որ ինք գխոսի եկեղեցին ժողովրդին դանելու առաքելության մասին։ Ահա Սուրբ Աստվածածինը, ահա լավակույն օրինակը այն եկեղեցվո այն զուխին որ քացած է ժողովրդին հասած է ժողովրդին գպավե որ գիրագի օրմը երթակ այցելեք ծեր աղոտ կգադարեք այս եկեղեցու մեջ եւ պիտի վկայեք որ ինչպիսի խորներամ ներգայությամբ այս եկեղեցին եղած է ասկի ինչպեսի ասկի դունը ասկային դունը այնպես որ ծեր բոլորին վարձ կգադար որ այս երեկո եկած եք այս հաղթանակի երեգոյի թակատրման համար ինչպես գարոնսավ հավանաբար այսինքն մեկ հանգրվանն է դակավին քանի ու քանի հանգրվաններ պետք է իրակորձենք պիտի իրակորձենք բոլորս միասին միացյալ ջիկերով եւ այդ իմաստով ես նաեւ անարժանապար իմ զորակցությունս եւ իմ մասնակցությունս գդրամատրեմ եկեղեցու վարչության եւ հոգեւոր հովիվներուն շնորհակալություն Ցերնարգին պաշտոնական բաժինը իր ավարտին հասավ առաջնորդ սրբազանին փակման աղոթքով եւ օրհնությամբ Ինչպես որ մեր բանաստեղծներն Վահան Թեքյանը ասած է եկեղեցին հայկական ծննդավայրն է հոգուս եւ մենք այսօր սիրելիներ իբրև
մեր եկեղեցին, մեր հոգիներուն ծննդավայրը թավանող, այդպես ըմբռնող, այդպես հարգող ժողովրդի զավակներու եւ այս պարակային Սուրբ Աստվածին եկեղեցվո զխական համայնքի նվիրաբերողներու այստեղ հավաքված ենք։ Հետևաբար նախ ես կուզեմ բոլորի դսել օրհնյալը լակ եւ ես մի ձափարեմ բոլորի սիրելիներ։ Թուգալ գնանք ցույց ձափարել իմ այսօր։ Ուրեմն անցնող 40 տարիներու ընթացքին գլանդելը ուր էր, ուր հասավ։ Ուրեմն մենք ալ հոն պիտի չմնայինք, ուր որ էր գլանդելը 40 տարի առաջ, մենք ալ այսօր հոսենք, բայց վաղ ուր ենք, 5 տարի հետո ուր ենք, 10 տարի հետո ուր ենք։ Մենք կլանք 5 տարի հետո, 10 տարի հետո հոն, ուր որ պետք է լանք, երբ մենք հոգևոր եկեղեցի հասկացողություն լավ գմբռնենք, այդպես կաբրինք եւ այդպես կկործենք։ Մեր եկեղեցին գթավանինք եւ գնթունինք իբրև մեր հոգվոց ծննդավայրը եւ իբրև այդպիսիներուն մենք անգեղձավոր հավատքով մեր ծառայությունը գնցերենք եւ գբերենք մեր եկեղեցու շինության եւ վերելքին համար հանուն մեր նոր սերունդի աճման հոգեոր եւ ազգային հաստիարակության։ Մեր եկեղեցին ազգային եկեղեցի է սիրելիներ։ Մեր եկեղեցին հոգեոր դուն է, մեր եկեղեցին ազգին դունն է։ Ինչպես որ երբ մենք մեր ազգային առաջնորդարանը գառուցինք, ասինք ազգին դունն է։ Հետևաբար մենք բոլորս հոգևոր եւ աշխարական նվիրյալներ բարդավոր ենք մեր ժողովրդի բոլոր գարիկներուն հասնելու։ Եվ ուրախ եմ, որ ծեր մասնակցությամբ եւ նվիրաբերումով եւ լավ ծևով նշված է Donor Appreciation Night։ Հետևաբար հոգաբարություն եւ հովիվներ այսօր ցեզի շնորհակալություն գայտնեն։ Ես ալի պրև առաջնորդ իմ քնահատանքս եւ օրհնությունս կուտամ ցեզի ծեր զորակցության եւ ծեր նվիրաբերումին համար։ Բոլոր նվիրատներուն մեծ եւ փոքր օրհնյալ լակ սիրելիներ։ Բայց իմ մաղթանքս եւ աղոթքս պիտի լա, որ եկեղեցինի պրև մեր հոգիներու ծննդավայրը մենք այդ հարգանքով, այդ ներշնչումով, այդ գիտակցությամբ մեր մասնակցությունը բերենք մեր ծառայական առաքելության մեջ։ Եվ մենք գիտակցինք, որ մեր եկեղեցին մեր հավատքի բարձր փերտն է, հետևաբար մեր հավատքի հոգևոր իմաստով նկատմամբ մեր հարգանքի մեջ զիրար կերազանցենք սիրելիներ։ Եվ նաև, ինչպես Փանաստեղծը գսե, որ եկեղեցին հայկական թեպի երկինք բարձրացող քաղտի ճամփամ ունի։ Մենք այդ քաղտի ճամփուն անցորդները պիտի լինանք եւ ճանապարհ հորթագիցները պիտի լինանք, այնքան ադեմ, որ մեր հայրերու հավատքով գարաշնորթվենք սիրելիներ։ Հետևաբար ես կհավատամ, որ ինչպես անցնող տարերուն մենք այդպես ապրածենք, այդպես կոյադեվածենք, նույննալ այսօր ենք, պետք է լինանք եւ պետք է մնանք եւ ապագային նայենք նույն հավատքով եւ նույն դեսիլքով։ Հետևաբար ես անգամ եւս իմ քնահատանքս կուզեմ տալ հոգևոր հովիվներուն, ծեր երեք հոգևոր հովիվներուն, Տեր Վասկենին, Տեր Արդագին, Տեր Գոմեդասին ծափարենք իրենց։ Հադուկ երբով կուզեմ քնահատել հոգաբարձությունը գլխավորությամբ Ադենաբեդին, Բարոն Գարո Եշկյանին դարձյալ ծափարենք հոգաբարձական գազմին եւ նաեւ այս երեգոն գազմագերբող հանցնողի բոլոր անդամներուն նորեն ծափարություն իրենց եւ ցեզյալ ծափարություն դարձյալ։ Հետևաբար օրտնյալ լակ բոլորի դարձի գդար եւ չմոռնակ իմ իղծս, իմ մաղթանքս, իմ փապակս, որ այս շնորհարարության աշխատանքը նոր ֆեյզով մնալ ավելցնենք։ Հասնինք այն վիճակին, որ եկեցու հիմեր այնքան ամուր բահենք, որ գարենանք ունենալ մեր հայկական քմպետը թեպի երկինք բարձրացող իր քաղտի ճամփայով։ Օրհնյալը լակ, Աստված բարի բոլորիս։ Երեկոյին ընթացքին անցյալին գադարված նվիրատվության խոստումներու վրա գումարվեցան նորեր հոգապարծության ծրագիրներուն իրակորձման համար, ապահովելով պատկարելի գումարը։ Մեծիդանն Գիլիգյո գաթողի գոսության դերգադվական բաժանմունքին քաղած են հետևյալ դեղեցությունները.
Հովանավորությամբ նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին վեհապար հայրապետին, Գիլիգիա թանգարանը իր սրահին մեջ կազմագերպեց սրբանգարչության խտացյալ դասընթացքը, դասախոս ունենալով հայր Հովսեփ Վարդապետ Աշոքյանը։ 5 օրերու վրա դարածված դասընթացքին մասնակցեցան շուրջ 25 արվեստասերներ, որոնց շարքին էին նաև թբրևանեցիներ և միապան հայրեր։ Մասնագիտները լսեցին հայ սրբանգարչության պատմության, աստվածաբանական խորհրդանիշներու և սրբանգար պատրաստելու ըսգսմնական մեթոդներու մասին։ Դասախոսության գողքին հայր Հովսեփը մասնագիտներուն սորվեցուց սրբանգարչություն, կծելու թյուրին և ճիշտ ձևը, անոնց տալով կծելու վարժություններ։ 2017 սեպտեմբերին վեհապար հայրապետը Պիկվայայի վեհարանին մեջ ընդունեց հայր Հովսեփը և լսելով դասընթացքի մասին զեկուցումները քնահատեց նախաձեռնությունը և դասախոս հայր Սուրբին նվիրական աշխատանքը, նորին սրբությունը շեշտեց, որ հայ սրբանգարչությունը պետք է զարգանա մեր մշակույթի և արվեստի կյանքին մեջ, այդ պատճառով նման նախաձեռնության մգրգնությունը կարևոր նկատեց։ Հայր Հովսեփը վեհապար հայրապետին նվիրեց 2 սրբապատկերներ՝ Սուրբ Թադյոս և Սուրբ Բարթողոմյոս Արաքյալներուն սրբապատկերները։ Իսկ վեհապար հայրապետը Գիլիգիա թանգարանի կողմէ պատրաստված շնորհակալական հուշադախտակը հանձնեց հայր Սուրբին, ան իր կարգին շնորհակալություն հայտնեց, որ առիթը ստեղծված է իրեն համար դասավանդել կաթողիկոսարանին մեջ։ Ինչպես հաղորդեցինք մեր լուրերու ըսգսմնավորության, Սուրբ Աթորույս Քահագալ նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին կաթողիկոս խստիվ թադաբարդեց հայկական ցեղասպանության զոհ կացած նահատակներուն դերձորի հուշահամալիրին ագանահարման ոչրային արարքը։ Հայոց ցեղասպանության 100-ամյակի սեմին և Հայաստանի Հանրապետության անկախության 23-րդ տարեդարձի օրը կատարված այս ոճիրը մենք կնկատենք Փարփարոսային արարքը։ Այս ոճիրին յետին գտնվող ցերքերը թող իմանան, որ մեր նահատակներուն հիշատակը և հանուն արդարության մեր ժողովրդին պայքարը խորհրդանշող դերձորը իբրև հայոց ցեղասպանության նահատակներու սրբավայր կարելի չէ քանդել մեր ժողովրդի հավաքական հիշողության մեջ, հայտարարեց վեհապար հայրապետը։ Նորին Սուրբ Օձությունը այս հայտարարությունը կատարեց 22 սեպտեմբերին Աթենքի մեջ, ուր ժամանած էր նույն օրը 10 օրվան պաշտոնական այցելությամբ, ընդառաջելով Հունաստանի թեմի առաջնորդ Քերաշնոր դերխորեն արքեպիսկոպոս Դողրամաջյանի և ազգային իշխանության հրավերին և նոր իմացած էր դերձորի հուշահամալիրին ագանահարման լուրը։ Վեհապար հայրապետին հասած տեղեկությանց համաձայն ագանահարումը ծրագրված ոճիր մներ։ Արավոտում վեհապար հայրապետը Հունաստանի վարչապետ Անդոնի Սամարասին և Աթենքի ու համայն Հունաստանի առաջնորդ Երինոմոս II արքեպիսկոպոսի հետ իր հանդիպումներուն ընթացքին լայնորեն անդրադարձավ դերձորի եկեղեցվո ու համալիրին քանդումի ոճրային արարքին։ Վեհապար հայրապետը գոչ ուղեց պետական, քաղաքական ու գրոնական պատասխանատուներուն խստորեն թադաբարդելու այս արարքը ու զայն օդար շրջանակներու ուշադրության հանձնելու։ Արավոտյան Աթենքի օդագայան ժամանումին վեհապար հայրապետը արժանացավ պաշտոնական թիմավորության Հունաստանի եկեղեցվո ներկայացուցիչ մետրոպոլիտին, Հունաստանի հայոց թեմի առաջնորդին, Հունաստանի արդակին գործոց նախարարության ներկայացուցիչին, Հայաստանի և Լիբանանի թեսպաններուն և հայ հարավանությանց ու ազգային մարմիններու ներկայացուցիչներուն կողմէ։ Վեհապար հայրապետին կընկերանար կաթողիկոսարանի միջ եկեղեցական հարավանությանց վարիչ Քերաբադիվ դերհուսիկ ծայրակույն Վարդապետ Մարտիրոսյան և Սմբատ Աբեղա Սաբունչյան գավազանագիրը։ Պաշտոնական հանդիպումներուն գողքին վեհապար հայրապետը այցելեց թեմի եկեղեցները, հանդիպումներ ունեցավ պատկան մարմիններու հետ, նախաքահեց ազգային եկեղեցական տոնագադարությանց և իր պատկամը ուղեց ժողովուրդին։ Վեհապար հայրապետը նաև հանդիպում ունեցավ հույն ուղապար եկեղեցվո դիեզերական պատրիարքին և այլ պատասխանատուներու հետ։ Հույն ուղափար եկեղեցվո Գետրոնը իր այցելության պահուն վեհապար հայրապետն ու շքախումբը չերմորեն թիմավորվեցան Աթենքի և համայն Հունաստանի առաջնորդին կողմէ։ Երոնիմոս արքեպիսկոպոս ողջունեց վեհապար հայրապետին Հունաստան այցելությունը,
Վեր առավ նորին սրբության թերը միջ եկեղեցական հարաբերություններով ոլորտին մեջ, ապա անդրադարձավ միջին արևելքի քրիստոնյա համայնքներու թիմակրաված դժվարությանց և զորակցությունը հայտնեց շրջանի եկեղեցիներուն։ Պատասխանելով Հունաստանի եկեղեցվո հոգևոր բեդին չերմ խոսկերուն, վեհապար հայրապետը անդրադարձավ հայ և հույն եկեղեցներու միջև թարավոր գործակցության, այն շեշտեց, որ երկու ժողովուրդները հասարակած արժեքներով ու ավանդություններով սերդացած են, անոնք միասին դարաբեցան Օսմանյան լուծինդակ ու ենթարկվեցան ցեղասպանության։ Հետևաբար այսօր հայ և հույն ժողովուրդներն ու եկեղեցները կոչված են միասնապար պայքարելու ի խնդիր մարդկային իրավանց ու արդարության։ Երկու հոգևոր բետերու պաշտոնական խոսքերու ավարտին տեղի ունեցավ նվերներու փոխանակում։ Երկու շաբթի հետ միջօրեին Արամարաչին կաթողիկոս այցելեց Աթենքի Հայաստանի թեսպանատունը, ուր ընդունվեցավ թեսպան Գագիկ Ղալաջյանի կողմէ։ Վեհապար հայրապետը արձարձեց հայ և հույն պետությանց հարաբերությանց, հայոց ցեղասպանության հարյուրամյակին և հունահայ համայնքին առնչվող հարցեր։ Երեք շաբթի 23 սեպտեմբերի կեսօրին Հունաստանի հյուսիսային Կոմոթինի քաղաքին մեջ Նորին Սրբություն Բարթողեմեոս Տիեզերական Պատրիարքին և Նորին Սրբոցություն Դերդեր Արամ Արաչին Մեծիդան Ընգիլիկիո Կաթողիկոսին միջև պատմական հանդիպումը տեղի ունեցավ։ Շուրջ ժամը տևող հանդիպման ընթացքին քննարկվեցան միջին արևելքեն ներստիրող գացության, միջ եկեղեցական շարժումին ու հատկապես եկեղեցիներու համաշխարհային խորհրդին և զանազան այլ հարցեր։ Երեգոյան երկու հոգևոր բեդերը միասնապար այցելեցին Կոմոթինի հայոց Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին։ Անոնք չերմորեն թիմավորվեցան հայ և հույն հավատացյալներու հսկա բազմության կողմէ։ Ներկային պետական, կրոնական և զինվորական բարձրաստիճան պատասխանատուներ։ Երկու հոգևոր բեդերը ողջույնի և սրտի խոսքեր փոխանակեցին։ Վեհապար հայրապետը ողջունեց Տիեզերական Պատրիարքին ներկայությունը, հիշելով իրենց երկար դարիներու սերտ գործակցությունը, ապա անդրադառնալով տակնապներով լեցուն ներկա աշխարհին, կարևորությամբ ընդգծեց միջկրոնական ու միջեկեղեցական գործակցության հրամայականը։ Տիեզերական Պատրիարքը խոսեցավ հայ և հույն եկեղեցներու պատմական գործակցության մասին և հիշեց, թե այսօր ևս նույն գործակցությունը գոյություն ունի Հագարակ արգա աստվածապանական դարբերություններուն։ Տիեզերական Պատրիարքը իր խոսքը եզրագացուց, իր զորակցությունը փոխանցելով Նորին Սրբության, հատկապես միջին արևելքի այս տագնաբալից օրերուն։ Տիեզերական Պատրիարքի մեկնումենիետք տեղի ունեցավ աչահամփույր։ Սիրելիներ, ազգային առաջնորդարանի գրակնորյա գրոնական ծրագիրը գավարտենք Սաղմոս քիրքի 29-րդ գլուխի 11-րդ համարով, որ գսե. «Դերը զորություն պիտի տա իր ժողովուրդին և օրհնեզայն խաղաղություն բարգևելով»։ Սիրելիներ, ձեզ կմաղթենք բարիքներով լեցուն շաբաթմը։ Աստված բոլորիս հետ մինչև հաջորդ հանդիպում։ Ցտեսություն։